Ակնկալում են, որ ընդդիմությունը վարչապետի թեկնածու կառաջադրի առաջիկա նիստերին, հայտնի է, որ մայիսի 3-ին արդեն վարչապետի ընտրության հարցն է քննարկվելու։ Արդյոք հակված եք դրան, թե ամեն դեպքում այդ քայլին չեք դիմելու, որպեսզի խորհրդարանը ծրվի։ Շատ լավ։ Այնպես ենք մենք մեկնաբանություններ փորձում այսպես հարցադրում անել, որ իբր սա մի կտրված պրոցես է, հանկարծ ինչ-որ հայտնվեցինք մեր օր իրավիճակում։ Իհարկե ոչ, նախնական նպատակ այն էր, որ մենք հասնեինք ուրեմն վարչապետի հրաժարականին, որը եղավ, որով իսկ պայմանավորված է արտահերթ ընտրություններ լինելու հանգամանքը, այսինքն կանխատեսում, որ անպայման կլինի, հա, այսինքն տենց չի, որ այդ հրաժարականը եւ հետո 7 օրյակում 2 հատ ուրեմն վարչապետի թեկնածու առաջադրել չառաջադրելը ինքնանպատակ ինչ որ բան է, հա, բոլորին հայտնի է, որ միտքը հրաժարականը եղել է այն, որպեսզի լինեն արտահերթ ընտրություններ հունիսի 20-ին, եւ ժամկետներ պայմանավորված է դրանով, այսինքն եթե գումարենք 2 շաբաթ, դրան էլ գումարենք ընդունենք 40 օր, հա, այնտեղ ժամկետներ կա, կլինի հունիսի 20-ը, որևէ բան ինքնանպատակ չի, այսինքն ստեղծված քաղաքական կամ տոտալ ընդհանուր ճգնաժամի հանգուցալուծման ձևը, եղանակը, օրինական, կրկնում եմ, օրինական եղանակը, դա արտահերթ ընտրություններն են, այսինքն ինչին որ մենք պետքա գնանք։ Իսկ եթե ընթացքում ինչ-որ բան է ուզում փոխվի կամ ինչ-որ մի բան արվի, դա արտահերթ ընտրությունները փաստորեն կասկածի տակ է դնում դրանով իսկ։ Այդ մենք պետք է որոշենք, թե ինչ ենք անում։ Այդ առումով կարծում եմ, որ պետք է գնանք հունիսի 20-ի արտահերթ ընտրությունների իրականացմանը։ Այսինքն 2 անգամ էլ Կարգավաճ Հայաստանը չի առաջացել։ Ուրեմն ես ասեցի այն, ինչ որ ասեցի, այսինքն մենք գնում ենք արտահերթ ընտրությունների, որը լինելու է հունիսի 20-ին, թե ոնց, ինչ, արդեն ընթացակարգերը իրենք թելադրում են։ Ցուցակի հարց քննարկում է ԲՀԿ-ն բարմեն։ Ոչ, ոչ, դեռ վաղ է։ Մենք արդեն հայտարարել ենք, նորից հստակ վերահաստատում ենք, որ Բարգավաճ Հայաստանը գնալու է միայնակ 21։ Այդ միայնակ գնալու հանգամանքն էլ ինքնանպատակ չի։ Մենք նաև նախորդիվ հաստատել ենք եւ հիմա էլ պնդում ենք, որ վերջի 15 տարիների ընթացքում լինելով մշտապես պարլամենտում ներկայացված քաղաքական ուժ, միշտ լինելով երկրորդ քաղաքական ուժը, դուք տեսաք, որ շատ ուժեր գնացին, եկան, եղավ քաղաքական հեղափոխություն, հա, ինչ որ ուժեր դուրս մնացին, նախկին իշխանական, ինչ որ ուժեր եկան, բայց մենք մնացել ենք մեր տեղում, եւ շատ կարեւոր է, որ այս նոր ընտրություններին, որ դուք ասում եք ցուցակ եւ այլ եւ այլն, դու ումով ես գնում եւ ինչով ես գնում, ասին խոսքս գնում է, թե ինչ քաղաքական թիմով, ես ծրագրով ամենակարևորը, եւ ես կարագրով ամենակարևորը, եւ ես կարծում եմ, որ մի անգամ ասել եմ, նորից ուզում եմ վերահաստատեմ, այդ ումով եւ ինչով գնալու փաստը վերահաստատում է, որ մենք պետք է գնանք հաղթելու եւ դա լինելու, ես հավատում եմ, որ մենք անպայման հաղթելու ենք, եւ նորից կրկնում եմ, այդ հաղթելու հանգամանքը չի ենթադրում, որ որևէ քաղաքական ուժ 50% + 1 ստանալու է, լինելու է բալանսավորված իշխանություն, բայց նորից վերահաստատում եմ, որ Գագիկ Սարոկյանը լինելու է պետության ղեկավար, որովհետև այդ ումով եւ ինչով գնալու հանգամանքն է դա վերահաստատում, այսինքն հիմա երկրում ստեղծվել են օբյեկտիվ նախադրյալներ, որ պետք է գա մի այնպիսի քաղաքական ուժի լիդեր դառնա ղեկավար, որը երբևիցե իշխանության չի եղել, այսինքն լին, ուրեմն թիմը մշտապես երկրորդ քաղաքական ուժը լինելու հանգամանքը հիմա հասունացել է, որպեսզի մենք մի րոպե հիմա հասունացել է այն պահը, երբ որ արդեն մենք մեր լիդերով, մեր թիմով եւ մեր ծրագրերով պետք է անպայման հաղթանակ տանենք։ Պարոն Մելքյան, այսինքն դուք ասում եք 50 + 1-ի մասին չեք խոսում, երբ ասում եք հաղթանակ, այլ ես ինչքան հասկանում, կոալիցիա կազմելու մասին, այսինքն նախապայմանը կոալիցիա կազմելու որևէ ուժի հետ լինելու է, որ Սարուկյանը պիտի դառնա վարչապետ։ Դա ձեր նախապայմանը։ Ուրեմն տեսեք, մենք դրա մասին չենք խոսում, այդպեսի հարցադրում չկա։ Ես ասում եմ, որ 50% + 1 այսօր քաղաքական պայմաններում չկա, որ որևէ մի ուժ կարող է տանի։ Դա նշանակում է, որ ես ասում եմ, այն ինչ որ ասում եմ, որ կլինի բալանսավորված իշխանություն, եւ մենք ուրեմն գնալու ենք հաղթելու, այսօր տարբեր տիպի կոալիցիաների մասին մենք չենք մտածում, չենք քննարկում, երբ որ դու հաղթում ես, արդեն նոր իրավիճակը առաջանում եւ ես այդմ որոշում կընդունի, ոնց ենք շարժվում առաջ։ Դրա մասին մենք չենք խոսում, դրա մասին մենք ուրեմն մենք ասում ենք գնում ենք հաղթելու,
Երկրորդ այն որ ասում է սցենար, երրորդ սցենար, այս բանը չի քննարկվում։ Գնում ենք հաղթելու եւ մեր ծրագրերը կյանքի կոչելու։ Մենք ասում ենք, որ վարչապետը պետք է լինի ձեր կարծիքով։ Այո, պետության ղեկավարը, իմ կարծիքով չէ, դա այդպես է։ Ձեր կարծիքով պետք է լինի Գագիկ Սարուկյանը, այսինքն որևէ ուժի հետ ընտրություններից հետո կոալիցիա կազմելու ձեր նախապայմանը, դա է։ Ասում ենք, հիմա չենք խոսում դրա մասին։ Բայց դուք արդեն խոսում եք ընտրությունների։ Մենք չենք խոսում թե որ ուժի հետ, ինչպես, որտեղ մենք չգիտենք թե ովքեր են հանդես գալու եւ ինչ տոկոսներ են հավաքելու։ Այնպես որ այսքան կոալիցիա կազմելու դեպքում պնդելու եք, որպեսզի Գագիկ Սարուկյանը լինի երկրի ղեկավար։ Եթե մենք հաղթենք, բայ իհարկե, բայ հաղթելու դեպքում ով լինի։ Հաղթած ուժը +1 չեք տեսնում, որ որևէ մեկը կհավաքի։ Ուրեմն ես ախր շատ շատ բան է, պարզ է այդ ինչ որ ասում եմ, ասինքն կլնեն քաղաքական համախմբումներ, բայց հիմա մենք չենք խոսում, որտեղ չգիտենք թե ովքեր ոնց են գալու։ Ուրիշ հարցեր, ուրիշ հարցեր, մենք հիմա չենք քննարկում։ Մենք հարցեր չենք քննարկում, հիմա ուրիշ հարցեր կա։